Nazan Salman'a bırakan dataran եւ այդ երկընտրի լուսման կամ փորձերը այդ խնդիրը լուծելու իրենք ստիպում են մարդկանց անել հապճեպ քայլեր, չմտածված քայլեր, որոնք շատ լուրջ խնդիրներ դեռևս կառաջացնեն Հայաստանի համար։ Ինչ վերաբերում է եվրոպական կառույցներին, այո, իհարկե եվրոպական կառույցին անդամակցելը եւ լինելը ավելի մեծ ընտանիքի անդամ ենթադրում է խաղի որոշակի կանոններ, որը երկիր կամովին է ստանձնել, եւ այդ խաղի կանոնները չպահպանելը այդ կառույցներում անշուշտ սասանելու է մեր հեղինակություն, բայց ես կարծում եմ ամենալուրջ խնդիրը դա չէ։ Ամենալուրջ խնդիրը մենք չպետք է նայենք, թե ինչպես է, իհարկե պետք է ուշադրություն դարձնենք, շատ կարևոր ենք եվրոպական կառույցների կարծիքը, բայց եթե մենք գնում ենք հակասահմանադրական ճանապարհով, դա շատ ավելի վտանգավոր է մեզ համար, մեր ապագայի համար, քան ուղղակի մեր դիրքերի թուլացումը եվրոպական կառույցներում։ Պետք է գիտակցենք, որ սա մեր խնդիրն է, եւ եթե մենք գնում ենք մի ճանապարհով, որը հակասահմանադրական է, սա հղի է այնքան լուրջ վտանգով, որ մենք այսօր դեռևս կարող ենք անգամ չգիտակցել։ Ես օրինակներից մեկը բերել եի, որ մենք տասնամյակներ դեռևս ճաշակելու ենք, եթե այս հանրաքվեն սակվեց այն արդյունքով, որ սահմանադրական դատարանի դատավորները պետք է դատարեցնեն իրենց պաշտպանավորումը և նշանակվեն նոր դատավորներ, մենք տասնամյակներ դեռ ճաշակելու ենք դրապատասխան արդյունքը։ Ինչու՞, որտեղ ուղիղ 12 տարով են նոր դատավորները նշանակվում, և ուղիղ 12 տարի հետո խորհրդարանական մեծամասնությունը դարձյալ կփոխի ամբողջ դատարանի կազմը, կհայտնվեն 12 նոր դատավորներ ընտրված դարձյալ այդ օրվա քաղաքական մեծամասնության կողմից։ Դուք չեք գտնի աշխարհում որևէ մի դատարան, որի կազմը ամբողջովին միանգամից փոխվում։ Չեք գտնի մի պատճառով, որտեղ դա ստեղծում է ոչ միայն անկայունություն, որ գալիս են բացարձակապես ինստիտուցիոնալ հիշողություն չունեցող անձինք եւ այլն, ոչ միայն այդ պատճառով, այլ դատական իշխանության առանձնահատկությունը հենց դա է, որ նա փոխվում է, անդամները փոխվում են ժամանակի ընթացքում, այդ երբեմն միանգամից չեն նշանակում, որպեսզի կարողանան ապահովել բալանսավորումը։ Հայ ոչինչ չեմ արամ Պետրոսյան, եվրոպական դատարան, եթե դիմեն դատավորները, ինչ հնարավորություններ ունեն եւ մոտավոր եթե կարող եք ասել փոխհատուցումը, եթե նշանակվի պետության վրա ինչքան գումար դատենք, ի առաջարկի եթե չկա։ Ես հիմա չէի ուզենա գնահատել, թե ինչքան կնստի պետության վրա, բայց հաղթելու ինչ շանսեր ունեն։ Հաղթելու շանսերն էլ մեծ են, բայց նորից մեր խնդիրը չէ, որ մեր խնդիրը այն չէ, որ պետությունը պարտվի կամ հաղթի եվրոպական դատարանին։ Պարտվում է պետությունը, որտեղ գրում է հակասահմանադրական ճանապարհը։ Ես քիչ առաջ բերեցի մեկ օրինակ ընդհանրապես։ Այնպես որ եվրոպական դատարանը իհարկե կարելի է դիմել, եվրոպական դատարանը իհարկե շատ կանխատեսել է, թե ինչպիսին կլինի եվրոպական դատարանի դիրքորոշումը, բայց դա ունի կարողությունը չէ։ Պետությունը պարտվել է ոչ թե եվրոպական դատարանում, այլ պետությունը պարտվում է իրական պարտավորությունները ստանձնելու հետ կապված խնդիրներ պետությունը կունենա։ Դուք ասում եք ոչ վտանգներ չեք մանրամասնում, ի՞նչ խնդիրներ կոնկրետ մենք կունենանք։ Եվ դերեք Արսեն Փարացյանը հարցադրույց էր տալիս առաջինին եւ ակնարկեց, որ ԵԺԿ-ը անդամ եվրոպական կուսակցություններն են կոռուպցիոն, դրա համար լեզու են գտնում ՀՊ-ի հետ։ Այսինքն խորհրդանական դիվանագիտության ֆոնին են խնդիրներ կունենանք եվրոպական տարածքում։ Մենք անշուշտ խնդիրներ կունենանք, ես ունենակ լուրջ խնդիրներ, իհարկե, որովհետև այս ճանապարհով գնալ անթույլատրել է, կարելի է համադրել այլ երկրների հետ, որոնք փորձեցին շատ ավելի նվազ քայլեր, ավելի պակաս վտանգավոր քայլեր կատարել, եւ տեսնենք ինչպիսին է արձագանքը եղել Հունգարիային, ինչպիսին է արձագանքը եղել Հայաստանին համադրելու համար, պարզելու համար, թե մեր մասին ինչ տպավորություն կստեղծեն, բայց հաշվի առեք նաեւ մեկ այլ բան. Մարտական քաղաքականությունը սա հետաքրքիր ոլորտ է, որտեղ շատ հաճախ ձեռնտու է, որ դիմացի կողմը լինի թույլ։ Սա թույլացնելու է մեր դիրքերը եւ մարտական քաղաքականության առումով։ Եվ ինչքան ուզում ես այստեղ խորտա եւ ասա, որ գիտեք, եվրոպական կուսակցությունները կաշառված են, Վենետիկի անձնաժողովը կաշառված է, եւ այն բոլորը, որոնք քո մասին բոլորը մի դիրք որոշում արտահայտ են, նրանք բոլորը կաշառված են։ Դա ամենևին չի օգնում, այլ ավելի խորացնում է իրավիճակը, ավելի թույլ վիճակում է դնում Հայաստանը։